Վայ մամա ջան, էլի սոված եկել ա, լավ ամենա։ Արմեն, պետք է զանգեմ։ Արմեն, Կարամելան եկե տուն չմտնես հանկարծ։ Վայ, բարև խնամի ջան, արի ցավը տանեմ։ Սի կոֆե թե հաց, երևի կոֆե։ Բանա, դե նստեմ, կոֆեն կխմենք, հացն ուտենք։ Դե կոֆեն դնեմ գա։ Վայ մամա ջան, ուտելու բան չկա, սոված է, ինչ եմ ուտելու ես, Աստված ջան։ Գլովո։ Պատվիրեմ արագ։ Դե պատմի կարճ ջան, ուր էիք գնացել էիք հանգստանալու, չէ՞։ Դե գնացել ենք Դուբայ, Աբու Դաբի, բանը, բուրգերը տեսանք, տենց այնքան է սիրուն, ասում ես, էլի ոնց է սարքել են այդ բուրգերը։ Ուզեցանք ներս մտնենք, աղջի չթողին, դե Հայկոն գրպանները մի 3 դոլար փող դրեց, բայց էլի չթողեցին։ Հա, լավ թքած ինչ պտի տենայինք որ։ Դե տղես էլ գիտես, տարավ, ֆրֆրցրեց, ռեստորանը, սուշի մասին լսած կլինես, տենց գնացել ենք սուշի ենք կերել։ Ոբշեմ, տենց ասիս, հլը դու պատմի, դուք ինչ արի։ Դե ես ու Արմենս էլ գնացինք Եգիպտոս հանգստացանք, նենց լավ էր։ Հա, Եգիպտոսը սենց հոտ ա գալի, ձկան մի տեսակ որ կոմեթում ես այդ հոտը, չի զզվում եմ այդ Եգիպտոսից։ Վայ, առաքումն այս ինչ արագ բերեցին, աղջի չհասցրին կոֆեն խմենք։ Տղա ջան, ինչ լավ էր աղջի, միշտ էի առաքիչների նման 10 ժամ չգտանք, լավ տղա էր։ Ինչով օգնեմ քեզ, Ազիզ։ Լավ ա, չէ, դու հանգիստ նստի, թող։ Դե Արմենն էլ 3 ժամից նոր գալու է, այդ վաղ տա էլի գործը Հա, դե սպասեմ Արմենն է գա, տենամ նոր եթամ։